Յուրաքանչյուրս ոչ կամ մետաղադրամի մի երեսը, որ բաժաններ են երկու մասի։ Եվ հենց այդ բաժանված մասն է, որ ամեն մեկը առանց վարանելու և հոգնելու ընտրում է իր կյանքում։ Միշտ, երբ մի սիրահար գտնում է իր մյուս կեսին, նրանց հանկարծակի համակում է ընկերության, հարազատության և սիրո մի տարօրինակ զգացում, այն աստիճան, որ անընդունելի են համարում բաժանվել իրարից նույնիսկ մեկ ակնթարթով։